Եվ մեզ մոտեցել է 7-րդ համարի մասնակիցը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Ինչպե՞ս եք։ Ոչ, ներկայացեք քնդրեմ։ Ռոբերտ Չարոյան։ Արդեն հայտնի ազգանուններ գնացին։ Այո, Չարոյան, Ռոբերտ Չարոյան։ Ինչպե՞ս եք, Ռոբերտ։ Մանդուց կամ։ Այդ բոլորը սոտվի ունեք։ Մեհատ անջատի նոր, հանգիստ անջատի, առանջ տապելու, թե չէ հիմի կեզ տեսան եթերում, բոլորը կեզ զանգում են։ Ապրես, ահա, անջատեցիր։ Ես խաղի իմաստը գիտես, հա, նայեմ ես։ Այո։ Հարևանի տունը։ Այո, այո, հարևանի տունը։ Հիմի ես դուրս եք եք, հեռախոսով դուրս։ Չեք հասկանում, որ չի կարելի դալիճում, որ հեռախոսի զանգ լինի, ոնց դες բացատրեմ, չեմ հասկանում։ Շատ լավ, խաղանք, խաղանք։ Էտա բրգում։ Հարգելի Ռոբերտ, հարգելի հեռուստայի տողներ, շոգեքարշը կանգ առավ Սանային, Սանային Կայարյանն է, սանայինցիներին ողջունում ենք։ Ամենահեշտ հարցն է, թռչուն, որը թշնամիներից պաշտպանվում է գլուխը ավազի մեջ թաքցնելով, լռություն, գլուխը, որ մտցնում է ավազի մեջ, մտով մտածում է ինքը չի տենում, իրան էլ չեն տեսնում, տենց բան չես լսել, հեջ։ Առաջ տարը բացենք, ջետարն է, լրություն, թե չէ դուրս կգաս, ընդեղ կասես։ Չայլամ։ Ապրես դու, որ ականջով լսեցիր։ Չէ, իմ երեխեքի օրեղ չէ։ Հավատում եմ, հավատում եմ, հավատում եմ։ Ջննա ու տարերն էլ ասվեցի, ջայլամ։ Ապրես, իրար գումարեցիր տարերը։ Այո։ Հերուստացույց մեր Ռոբերտին։ Ռոբերտ, ուրեմն խաղի կանոնները այնպիսին են, պարգև ստանալուց հետո դու կարող ես ինչ սրտիցդ գալիս է ասես, ասա, ինձ չէ, հարևանների, հայաց, ողջունում եմ ձեզ, ձեր առնակազմի ենք, այն իրարեզի միսելի կարաբեր ենք, իմ հարևաներին, իմ համակյուղացիներին, մեր բանակի 15 ամյակի կապակցությամբ և բոլոր մեր նստածին։ Հաստում եմ բոլորին։ Բոլորին։ Ապրես, ապրես։ Ռոբերտ ջան, շնորհակալություն քեզ մասնակցության համար, ես էլ ցանկանում եմ քեզ հզոր լինես ու տենց հաշվելով շփոցնես։ Ապրես։ Հարգելի հեռուստայի տողներ, իրոք մարտունեցիները հզոր են, դա ես բազմիցս ասել եմ, այնպես կան հանգիստ մի բան արեք, ուրեմն մի բան կա, որ պապենական գալիս է, մարտունեցիները չեն մերվում գողերի ու խարտախների հետ, չկա, ընդեղ չկա մարտունում, ճիշտ եմ ասում, գողերի շատ լավ, ունենք հեռախոսազանգ, լսենք մեր հեռուստայի տողին։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգանքներից Հավաստիկը պարոն Կարապետյան ձեզ և ձեր ԱԼՄ-ի անձնակազմի։ Պարոն Կարապետյան, քանի որ ձեր հաղորդումը շոգեքարշը կապված է թոշակառուների հետ, ես ելնելով թոշակառուների հորդորանքներից բխած բողոքներին, որ ճղճիմ թոշակով նրանք ոչինչ չեն կարող հասնել, և այսօր դուք մեծ գործ եք կատարում, ինչ որ կերպ աջակցելով նրանց նվերներով, թե ձեր այդ պրոտեզավորման և ակնոցների հարցում, կուզեի թոշակառուների սրտին համահունչ մի բանաստեղծություն արտասանել, որը հենց իրենց հորդորանքների արդյունքն է, կարելի է, համեցեք, նոր տարին եկել մեր դուրն է հասել, և ինչ եք կարծում, այսօր էլ չասել, թող ընթերցողս լինի ինձ ներող, որ էլ շան նման ապրել չեն կարող, բոլորն ուրախ են, որ նոր տարի է, տոնական օր է, բայց ինչպես շարժվենք, արջևը անդունդ, ետևը ձոր է, թե ձմեր պապը մեր դուրը բացի կամ հարևանը հենց մեր դիմացի,
Գանու ինչ տեսնեն մեր թշվարտանը, տգլոր պատերն ու դատարկ սեղանը, սառած գետինը մարդ ինչպես ճեղքի ու այնտեղ մտնի, կամ մկանցակը որ փողով գտնի, գուցե թոշակի, որ շաբաթներով գնում են գալիս, սակայն չեն տալիս. Ողորմած Աստված, մեր Տերը դու ես, մի բանով օգնիր, թե հնար ունես, օգնության ֆոնդի դուրը մի քիչ բաց, շատ բան չենք ուզում, մի կտոր չորհած. Քո աստվածային ձեռքով վեհորեն, խեղճերին բաշխիր մի բուր ցորեն, թե ցորեն չունես, մի բուր գարի տուր, դռնե դուր չընկնենք, գարեհած թխենք, թե դա էլ չունես, մի բուր մեծ մեղ տուր, որ ներսից ամուր դռները մեխենք, իսկով շատ սառել ու էլ չի մրսում, թողնա գա ինձ հետ ու կանգնի դրսում, անցնող դարձողին մենք կողջունենք, մենք էլ մարդ ենք, չէ, շատ էլ փող չունենք, ու կասենք մարդիկ, թող այս նոր տարում աշխարհը լցվի բերք ու բարիքով, երկու ծիծաղով, որ սառած լճից էլ ջուր չկրենք ծակալրմաղով, բախտավոր ապրեք, երջանիկ լինեք, թե հաջորդ անգամ երկիրը քանդեք, այսպես չշինեք։ Շնորհակալություն ձեզ, ես առաջի անգամ, լուրջ, առաջի անգամ, որ ադամանդ եմ տալիս բովանդակության համար, ոչ թե ասենք ընթերցելու այդ ասենք բովանդակությունը շատ լավն էր, միայն եթե կընդունեք մի երկու արդյունը նոր տարին մի կապ եք չինովնիկների հետ, հասկանալի ապրուստը նոր տարին և Սուրբ ծնունդը, դա Հիսուսի ծնունդն է ամսի 6-ին, և նոր տարին փաստորեն նոր իր ծնունդով պարգևում է մեզ նոր տարի, իսկ որ շան կյանք է, դա հասկանալի է, և մի բան էլ ասեմ, ներող կրնեք, ես ձեզ համբերում եմ, մեկ էլ դուք ինձ իմ խոսքը համբերեք, գործը պրոտեզում չի, կամ ակնոցում, կամ հեռուստացույց, խնդիրը վերաբերմունքի մեջ է, կգնանք, կոբուլետի, ճիշտ է, մինչև հայերը չեն վերցրել, հիմի հայերն են սկսում սեփականաշնորել այդ տարածքը, շուտով Սևանից թանկ կլինի, էլ Սևանից է ժանա, կոբուլետին, ավելի մատչելի է գները, ինչու չէ, իրավունք ունեք տարեցներդ, ամեն ինչի իրավունք ունեք, մեր գլխի վրա տեղ ունեք, այդ մենք իրոք լրջորեն այդպես վերաբերվենք, ոչ թե գիտեք ինչ, ասեն դե Կարապետյանը ինչա, որ 20-ը տելևիզոր է տալիս, կամ ինչա, որ 10 հոգի ատար է եկեղեցի, կամ 3 հոգու կես ինիկատի ունեմ, ասենք 3 հոգի մի հատ էլ տոպալ, ճոլախտ է, տոպալ ոնց են ասում, տարելա բան, Սևանալիչ, ոչ, հազարներով, տասնյակ հազարներով, շուտով կը 100 հազարներով, այս ամռանը, Սևան ոչ թե 10 հազար կգնան, 30, եկեք չցածրացնենք, ցածրացնելով, նվաստացնելով, մենք նվաստացնում ենք ինքներս մեզ, եկեք ծառայենք լիարժեք, և շնորհակալություն։